Թեզեծար առավոտը բացվով, հա, ու բարև, բարի գալուստ իմ նոր վիդեոս։ Մենք նկարում ենք իմ գյուղը հերթական սերիան ու ժողովուրդս դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ մենք բերեք եթանք մեր ընկերոջ տնենք, ну, в принципе, իշկա, ա։ Ֆիվ դա։ Էսի չարա։ Շորը փոխել ես։ Հա։ Խի։ Դե հիմա ոնց ասեմ էլի։ Հիմա կեղտոտ վերերին տարել եմ քի մաքրման տամ։ Հասկ, էս ինչ է։ Էդի երևի հին տերերը որ թողել են էդի է։ Հա, հասկացա, կարճ ես, ելնեմ իմ ագարոտները հավաքեմ։ Հա, ես էլ հիմա հավաքեմ։ Հա, ժողովուրդ, սենց կայֆոտ սկզբից, արա, էդի լուկերը Ֆիվդոնի տան մեջ։ Չջոգեցի։ Նե, իլինք ագարոտները հավաքենք, գյուղապետին է Դե պետք է։ թազա մատիկս։ Տա, էդի շուտ ա ջարդվում։ Ոչինչ։ Ա, ունեցել եմ դրանից, если что։ Էնա ժողովուրդն է կարաս կոմենտներում նայես, իրանք է կասեն, որ շուտ ա ջարդվում, շատ շուտ ա ջարդվում։ Ժողովուրդ, հələ կոմենտներում գրեք, շուտ ա ջարդվում։ Ну, հաշվի տասը մի երկու հատ Եթե ագարոտ շուտ ա հավաքես։ ջարդվում, դեղին սրտիկ դրեք, եթե ուշ ա ջարդվում, կանաչ սրտիկ դրեք։ Вот так вот։ Короче, էսի հավաքենք մեր Դրական համար։ կարծիքն է։ Հենց։ Ոնց։ Նե, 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 նե։ Ահենց։ Հա, մեկ էլ մի հատ Ինչ ալե, արա։ Վախեցա, արա։ Վալոդին տեսել ես, ես երեք օր ման եմ գալի, չեմ գտնում։ Չէ, Վալոդը գնացել է։ Ուր։ Բելգիա։ Քեզ չի հաջող արել։ Չէ, ախպեր։ Ինձ հաջող արեց, ասեց, եթում եմ Բելգիա։ Кстати, քեզանից նեղացած է, դրա համար չի հաջող արել։ Խի ա Вот так вот։ նեղացել, բրատը։ Որովհետև ինքը ասել է քեզ, որ դու ինքը պետք է հետա Բելգիա ծնողների մոտ այնտեղ բան են շահել, էլի, տոմս բան, դու իրան չես շնորհավորել բան ման, էլի, ջոգեցիր։ Բայց ես երեկոյան եմ շնորհավորել, ոչինչ։ Փաստորեն դու խմած ես եղել, հա։ Որովհետև Հա։ երեկ ա թռել։ Ինքը ոնց կարաս դու երեկոյան իրան շնորհավորած լինես, եթե ինքը երեկ թռել ա։ Ոնց ես ասում։ Գյուղապետի հետ ես խմել։ Դե չէ, հա, գյուղապետը չէր։ Մի հատ, չգիտեմ ինչ գլխ։ Ում հետ պատահի նստում խմում ես, արա։ Չգիտեմ, մի հատ կռիս էր։ Կռիս։ Գյուղապետն էր։ Չի հիշում, ժողովուրդ։ Ես հիշած, որ այդ կռիսն էր։ Տղա, մի գոռա տեից տե։ Ա, չէ, մոտիկ ես։ Բա խի ես բարձր խոսում։ Ախպերս Հեն, գաղտնիք ա։ հաստատ խմել են։ Короче, թամ վեշերը դնեմ սունդուկը։ Էլ եմ եթամ գյուղապետի մոտ, արա, գժվեցրիր, արա, գիժ տղա։ Տղա Ես գիժ։ գիժ տղա չեմ, տղա գիժ եմ։ Ասենք ոնց որ ասես մեկ գումարած մեկը հավասար է երկուս, մեկ գումարած մեկն էլ է հավասար երկուս։ Այսինքն տեղերը փոխելուց ոչ մի բան չի փոխվում, էլի։ Короче, դու ջոգեցիր, է։ Вообще, փիղ։ Փաստորեն, որ հիմա մի բան ասեմ ու տեղերը փոխեմ, բան չի փոխվի։ Չէ, դե գնա։ Գյուղապետ գումարած արախ հավասար է պույ պույ մկնիկ։ Արա լսուս մնա։ Գյուղապետ ջան, բարև։ Բարև, բարև։ Իշկա, ոնց ես։ Նորմալ էլի, սովորական։ Մի վայրկյան, Բարև։ հələ մի հատ դուզ գնա, մի հատ դուզ, դուզ, դուզ։ Երեկ ասում էիր, ինչ պետք է ասես։ Տո հա, լավ ա հիշացիր, լսիլը։ Երեկ ոստիկանությունից էին եկել։ Ինչ ա եղել։ Ասում են, գյուղի տներից մեկում, տակը, սպանված մարդու դիակ, զենք, բան, եթե գտնեք, պարգևավճար կտան։ Այսինքն ուզում ես ասես, մեր գյուղերից մեկ տան պոլի տակ սպանված դիակ կամ զենք կա։ Դե տես մի բան էլի, եթե գտնես, քեզ 10 իզումռուդ կտամ։ Քիչ ես ասում, բայց դե, այդ գործի համար 20 կուզեի, բայց դե որ գյուղապետն Խի դու էլի ես տես գործեր արել։ Չէ։ Բա դե ուրեմն 10-ով բավարարվի էլի, փիղ։ Բայց խի փիղ, գյուղապետ։ Դե դու ոնց Ֆիվդոնին ես ասում, ես էլ եմ սովորել, էլի։ Հասկացա։ Լավ, լսիլը, այն պիստոլետը, որ ինձ նվեր տվիր, է։ Հա, հետո։ Էդի կարամ հետս վերցնեմ։ Արա, անպայման վեգան, որ դու կռվես, էլի։ Այսինքն ուզում ես ասես կարող ա տեղ մարդ լինի։ Դե, հնարավոր ա, հնարավոր ա։ Բայց եթե տեղ մարդ լինի, ես կարամ իրան վնասազերծեմ, վիրավորեմ կամ սպանեմ։ Ինքը հանցագործ ա, շատ վտանգավոր, դու իրան երևի դժվար կարանաս վիրավորես։ Կփորձեմ, կարճ շուրջ ելենք։ Ինչ հալ է։ Վայ։ Եթում եմ հատուկ օպերացիայի, ընկոմ գնա։ Դու մաքսիմում օպերացիա։ Հիմա որ ինչ տենաս մարդու չասես հետևից արի։ Արի, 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 մարդու չասես։ Գալիս եմ, հա։ Մարդու չասես։ Սպասի տե, ներս չմտնես։ Ներս չես մտնում։ Տե սպասում ես։ Թե չէ որ իմ գաղտնի տեղի մասին իմանաս իշկան է։ Օ, խրա, հələ թե չէ որ իմանաս իմ այդ տեղի մասին իշկան ես։ Չգաս հանկարծ, է, փիղ։ Էս իստե։ Լավ, էս մի հատ է հերիքը։ Փագենք։ Արդեն կարա զգաս մաներից։ Ինչ ալ է, ինչ ես ուզում։ Դե արի էլի, բան եմ ցույց տալի, մարդու չասես։ Ալը ցույց տու։ Սպասի։ Մարդու չես ասում, լսեցիր ինչ ասեցի։ Էդ ի՞նչ ա։ Հեթում ենք երկուսով հանցագործ բռնելու, լսեցիր։ Հա, մենակ թե չգիտեմ ինչի իջացրա վրիցս։ Կարճ տնից դուրս արի։ Գյուղացիներն էլ գյուղում չեն։ Մի բան ստեղ է ինչի ժողովուրդ։ Գյուղապետ, ձեռքերը վեր։ Արա, հանգստացիլ է։ Կատակ եմ անում, լավ ա ստացվում։ Արա, հա, վախեցա։ Դե ես էդամ, նու, այդ հանցագործին փնտրելու։ Վրիցս իջացրա, արա, վախենում եմ։ Ա, լավ, էթում եմ, էթում եմ, գնացինք, գնացինք։ Վախկոտը։ Առաջինը էթում ենք Վալոդի տուն, քանի որ ինքը տունը չի, գնացինք։ Չվախենաս, հետս ես։ Հենց։ Սպասի, ստեղ պետք է աշխատել որպես իսկականներ, նայ ու սովորի։ Նայում ես, չէ՞։ Այո։ Նայ։ Նայ։ Դե ձեռքերը վեր։ Ձեռքերը վեր։ Ստե ոչ մի կասկածելի բան չկար։ Բժիշկի տան դուռը հենց ասեմ կբացես։ Նու, բացի։ Ձեռքերը վեր, չշարժվեք։ Ինչ ա եղել։ Բժիշկ, ձեռքդ վեր։ Չեմ կարա։ Դու ինչ ես անում ստե։ Ալ դա դու էլ Էլի լացում ա։ Վալոդը։ Էսի Վալոդը չի, Վալոդը Բելգիայում ա։ Էսի կարող է հանցագործն ա։ Ձեռքերը վեր, չշարժվես։ Էս վերջապես գտաք, հա, ինձի։ Փաստորեն դու ես էն մարդկանց սպանել ու պահել գետնի տակ։ Դու որտե՞ղ գիտես։ Գյուղապետն ա ինձի պատմել։ Եթե հենց հիմա չասես այդ տունը որտեղ ա, որ գետնի տակն ա, քեզ կսպանեմ ստե։ Ինչ էլ անես, չեմ ասելու։ Լավ ես մտածել։ Լավ եմ մտածել, դու չես կարա։ Գյուղապետը ինձ թույլ ա տվել, ես կարամ քեզի սպանեմ։ Հենց հիմա։ Ու հենց էս պահին կարամ քեզի սպանեմ, որովհետև դու շատ վատ բաներ ես արել։ Ուղղակի տենց գնա դե էլի։ Վсё, 9 պատրոն մնաց։ Իրան ինքը տեղը չասեց դաժե։ Դաժե։ Էս ինձ Կողա մնա։ մենք գնանք մանկանք։ Մենք պետք ա մանկանք, ինչ պետք ա անենք, բա։ 9 պատրոն դրա ձեռքերը վեր։ Չնայած իրան սպանել եմ, ուղղակի մտնում նայում ենք կասկածելի բան կա, դուրս են գալիս։ Ես Չէ, մեր չկա։ տներից կսկսեմ։ Գյուղապետի տունն է պետք ա նայենք, հետ արի։ Արեսի չա կատարվում։ Է, չնեղանաս, բայց քո տունն էլ ենք նայել։ Գյուղապետ, քո տունը նայել ես։ Ահա, ես սաղ ստուգել եմ։ Լավ։ Եկեղեցում էլ չկա։ Գնա դու քո տանը նայ, ես իմ տանը նայեմ։ Չէ, երկուսով ենք նայելու ամենտեղ։ Դրա համար սկզբից քո տունը կնայենք, հետո իմ։ Բայց առավոտից էս լուկը կասկածելի ա, կարող է ինչ-որ բան ա Երեկ չի եղես։ Չէ։ Դերում է, ես այսպես տոշկեն պահում եմ վրեն, դու բացի։ Ձեռքերը աչքիս հենց այդ տեղն ա, հələ արունները նայ։ Մտին ես, մտի մի վախեցի։ Մի վախեցի հենց էտա։ Արունն ա, դիակը չկա։ Դիակը տարե թաքցրել ա։ Սպասի, սունդուկը։ Մեջը զենք կա։ Էս մի զենքը քեզ կտանք։ Էս զենքը պայ ձեռդ։ Քանի պատրոն ա։ Չգիտեմ, րոպե, ասեմ։ Ձեռքդ վերցը։ 18 հատ։ Էդի ինձ տուր։ Էսի քեզի։ Գցի։ Մի վայրկյան, ասա գցեմ։ Արագացրու։ Գցել եմ, դե եկալ։ Կամ ես։ Էս չի։ Էն կողմ գնա։ Էհենց։ Հələ մի վայրկյան, արա։ Էս զենքերի վրա ինչ-որ հետքեր կան, հա։ Չէ։ Կասկածելի ա, հայեր։ Լավ, մեկն ու մեկը վեկալ հələ, որը որ պատայի։ Որ պատրոնանոցն ա էդի, գիտես։ Բայց լավ, քել հելնենք ստեղից, գյուղապետին ասենք, որ գտել։ Ոչինչ։ Արի գյուղապետին էդքան կասենք, դուռը կփակես։ Էդ պիստոլետը քեզ նվեր, գյուղապետին կասեմ դրա մասին։ Գյուղապետ, գյուղապետ, սաղ գտել ենք, էդ տեղը գտել ենք, Ֆիվդոնի տան տակն էր։ Ապրես շատ, ապրես։ Սպանեցի՞ր նրան։ Հա, Վալոդի շորերն էր հագե։ Վալոդը Բելգիայում էր, դրա համար հասկացա, որ Վալոդը չի։ Ապրես, ապրես, դու քո աշխատանքը լավ կատարեցիր։ Իսկ գյուղապետ, կլինի ինտեղից զենք ենք գտել, հələ արի։ Արի։ Արի այ տղա։ Ես ա, ես ա։ Գյուղապետ, ընդեից զենք ենք գտել, Ֆիվդոնի մոտ ա հիմա, սովորական պիստոլետ ա։ Կլինի այդ զենքը, կլինի այդ զենքը բան, ну, в принципе, այն 10 իզումրուդի տեղը մեզ լինի, այլ ճիշտ Ֆիվդոնին տանք։ Դե, կլինի, լավ, կլինի։ Ապրես շատ։ Ապրես, գյուղապետ, ապրես։ Լավ, հելնենք մեր համար ստեղ մեր գաղտնի սունդուկի մեջ։ Դու գնացիր քո տուն։ Հա։ Այդ զենքը գյուղապետը ասեց, որ քեզ ա տալիս։ Խնամքով կօգտագործես։ Գյուղապետ, ապրի։ Խնամքով կօգտագործես այդ զենքը։ Այդ զենքը մեզի պետք ա, շատ ա պետք։ Մենք հələ լիքը բաներ ենք անում։ Շատ ա պետք։ Շատ, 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 շատ։ Լավ, դա Կարոչի հայերս, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք կհանդիպենք մյուս վիդեոներում։